Ես ծնվել եմ մայրաքաղաքում, մեծացել եմ մեծ քաղաքի աղմուկի մեջ։ Տարիների ընթացքում քայլել եմ աշխարհի տարբեր քաղաքներով, տեսել եմ բարձր շենքեր, լուսավոր փողոցներ, արագ կյանք։ Բայց գիտեք ինչ եմ հասկացել ճանապարհին, որ երբ կանգնում ես այսպիսի վայրում, երբ շուրջդ միայն ծառեր են, լռություն եւ մաքուր օդ, սիրտդ սկսում է ուրիշ կերպ բաբախել, եւ այդ պահին հասկանում ես, սա պարզապես բնություն չէ, սա խաղաղություն է, սա հանգիստ է հոգու համար, սա այն գեղեցկությունն է, որ ոչ մի քաղաք չի կարող ստեղծել։ Եկեք երբեք չանցնենք այս հրաշքի կողքով ու չասենք՝ սա ընդամենը բնություն է, սա ընդամենը գյուղ է։ Ոչ, սա կյանք է, սա Աստծո ստեղծած ամենամաքուր գեղեցկությունն է, եւ երբեմն հենց այստեղ, ծառերի մեջ, լռության մեջ, մենք նորից գտնում ենք ինքներս մեզ։